Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր ապրիլի 29-ն է եւ այս հաղորդման մեջ մի քանի կարևոր հարցերի ենք անդրադառնալու։ Նախ անդրադառնալու ենք Վրաստանի նախագահ Կավելաշվիլիի առաջին այցին Հայաստան, դրանից բացի ելի Հայաստանի վերաբերող հարցեր ունենք քննարկելու, հետաքրքիր տեղեկություններ կան բավականին հետաքրքիր, որոնք որ վերաբերում են դատավորի ձերբակալությանը, ինչպես նաև կարելի է անդրադառնալ Ռոբերտ Քոչարյանի հայտարարություններին, բայց մի փոքր այլ ձև ենք այդ հարցին անդրադառնալու եւ դրանից բացի նաև կանդրադառնանք միջազգային կարևոր հարցերի, ռուս-ուկրաինական պատերազմին, թե ինչու նաև հոսանքազրկվեցին եվրոպական մի շարք երկրներ, բավականին հետաքրքիր լուրջ իրադարձություն է աննախադեպ, ինչպես նաև կխոսենք Պակիստանի եւ Հնդկաստանի միջև այդ լարված իրավիճակի շուրջ, թե ինչ նոր հետաքրքիր տեղեկություններ ունենք մենք Պակիստանից եւ Հնդկաստանից։ Սկզբում միանգամից խնդրեմ եւ հիշեցնեմ լայքերի համար, դրանք շատ կարեւոր են մեր ցանկացած տեսանյութերի տարածման համար։ Մեկ-մեկ եթե YouTube-ը չի ցույց տալիս ձեր էջերի վրա հաղորդումները մեր, այսինքն լինում է մեկ-մեկ, որ YouTube-ը չի առաջարկում մեր տեսանյութերը, վերջին շրջանում դա շատ հաճախակի խնդրեմ է դարձել, մենք խոսել ենք այդ մասին։ Անպայման սիրելի հայրենակիցներ կարող եք միշտ մտնել մեր YouTube-յան ալիք եւ ստուգել, թե մենք նոր հաղորդում տեղադրել ենք, թե ոչ։ Եվ դրա համար են լայքերը շատ կարեւոր, որ եթե որոշ թեմաներ, որոշ անդրադարձներ հատուկ ձևով տանդաղեցվում են, վերնագրից են երևի ընտրում, որոշում են տանդաղեցնել, թե չէ։ Հաճախ դրանք Հայաստանին վերաբերող հարցերն են, երբ որ մենք Հայաստանին վերաբերող նյութեր ենք պատրաստում, հավանաբար Ադրբեջանի հատուկ ծառայությունները ուղղակի կարող եմ ենթադրել, բայց միանշանակ նման բան կա, կամ Ռուսաստանի հատուկ ծառայությունները դիտմամբ սկսում են դանդաղեցնել մեր որոշ հաղորդումներ։ Եվ այդ դանդաղումների դեմ պայքարելու միակ ձևը լայքերն են, բաժանորդագրումներն են, մեկնաբանություններն են եւ տարածումներն են ձեր սոցիալական ցանցերում։ Այսինքն մեր հակառակորդները, ովքեր որ հակառակվում են, ովքեր որ չեն ցանկանում, որ մենք հաջողություն ունենանք տեղեկատվական այս պատերազմների մեջ, մենք կարողանանք պահել մեր ինքնությունը, կարողանանք ճիշտ վերլուծություններ համադրել եւ ճիշտ տեղեկություններ անկողմնակալ, այդ ուժերը բնականաբար փորձում են ամեն ձև հակազդել մեր աշխատանքին։ Դրա համար չափազանց կարեւոր է սիրելի հայրենակիցներ նաեւ ձեր ներգրավվածությունը։ Սրանք ժամանակավոր բնույթ են կրելու, եթե մենք բոլորս ակտիվ միասին աշխատենք եւ կարողանանք համատեղ ջանքերով հակազդել այդ գործողություններին։ Սկսենք Վրաստանի նախագահ Կավելաշվիլիի այցից Հայաստան, Ադրբեջանից հետո Կավելաշվիլին այցելել է Հայաստան։ Շատերն են հարցնում ինձ, թե ինչի առաջին այցելել Բաքու, հետո նոր է գալիս Երևան։ Ես պատկերացնում եմ, որ հիմա ավելի շատ ընդհանուրություններ են տեսնում Բաքվի հետ, քան Հայաստանի հետ, դա իմ անձնական կարծիքն է, բայց լավ է, որ Վրաստանը կարևորում է նաև Հայաստանի հետ հարաբերությունները եւ այս հայտարարությունները, որոնք որ մենք ունենք հիմա կխոսենք, փորձում են Վրաստանի իշխանությունները անկողմնակալ լինել եւ նույնիսկ բանակցային հարթակ դառնալ տարածաշրջանում։ Դա բնականաբար լավ է։ Եվ Վրաստանի նախագահի այցը սկսվեց Ծիծեռնակաբերդի հուշահամալիրից, Հայոց ցեղասպանության հիշատակը հարգեց Կավելաշվիլին, դրանից հետո հանդիպում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի հետ, եւ այդտեղ հետաքրքիր կարևոր հայտարարություններ են եղել, որոնք որ վերաբերվել են Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրին եւ հարթակ դառնալու պատրաստականությանը Վրաստանի նախագահ Խաչատուրյանը շնորհակալություն է հայտնել վրացական կողմին այդ ջանքերի համար։ Հետո նաև հանդիպում է տեղի ունեցել արդեն Նիկոլ Փաշինյանի հետ, Կավելաշվիլիի եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը, որտեղ որ քննարկել են հայ-վրացական ռազմավարական հարաբերությունները, որ վերջին տարիներին շատ են ակտիվացել այդ հարաբերությունները Հայաստանի եւ Վրաստանի միջև, ինչի մասին մենք էլ բազմիցս խոսել եւ անդրադարձել ենք, իրոք վերջին տարիներին լավ ակտիվացում կա հայ-վրացական հարաբերությունների, ինչը թույլ տվեց անցյալ տարի ստորագրել ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ Հայաստանի եւ Վրաստանի միջև։ Դրան մենք սպասում էինք շատ երկար, հատկապես Վրաստանի հայ համայնքը դրան սպասում էր շատ երկար, բայց դա ոչ միայն Վրաստանի հայ համայնքի համար է կարևոր,
Դա ամբողջ տարածաշրջանի համար է կարևոր, դա առաջին հերթին կարևոր է Հայաստանի եւ Վրաստանի համար։ Եվ այս երկրները, որոնք որ դարերով իրար հետ կողք կողքի ապրել են եւ պայքարել են ընդհանուր թշնամիների դեմ, ուղղակի ամոթ էր եւ ոչ տրամաբանական էր, որ չունենային նման հարաբերություններ։ Իմիջայլոց այս մասին նաեւ այսօր խոսել է Կավելաշվիլին, հիշեցնելով, որ մենք ունենք 3000 տարվա ընդհանուր պատմություն, այսինքն Հայաստանը եւ Վրաստանը ունեն 3000 տարվա ընդհանուր պատմություն, եւ դա իմ պատկերացումներով ճիշտ է, այդպես էլ կա, քանի որ Վրաստանի պատմությունը եւ Հայաստանի պատմությունը մոտ 3000 տարվա ընդհանուր պատմություն ունի, չնայած որ ավելի ակտիվ դրանք դարձել են, կարելի ասել, որ 5-րդ դարից, այսինքն 5-րդ դարից մեր հարաբերությունները ավելի ակտիվ են սկսել զարգանալ, եւ հետո արդեն Բագրատունյաց թագավորության օրոք կրկին պատմական էքսկուրսի չանցնեմ, բայց իրոք ունեցել ենք շատ կարևոր շրջաններ հայ-վրացական հարաբերությունների, բայց վերջին տարիներին, հատկապես խորհրդային միության փլուզումից հետո, այդ հարաբերությունները պետք է ես խոստովանեմ, որ ուղղակի ձևական բնույթ են կրել։ Վատը չեն եղել, երկու պետություններն էլ ունեցել են իրար հետ լավ հարաբերություններ, բայց ընդհանուր առմամբ այն որակը մենք երբեք չենք ունեցել, որը որ ցանկանում ենք ունենալ։ Այս պահի դրությամբ, որը որ կա այդ հարաբերությունների որակը, դա եւս իմ կարծիքով բավարար չէ, եւ մենք պետք է ձգտենք շատ ավելի։ Խոսել եմ նաեւ այն մասին, որ ցավոք Վրաստանում կա հայատյացություն, դա տարբեր տեղերում է նկատվում, եւ դա քարոզչական մեթոդի մաս է, տարբեր ոչ բարեկամ հարևանների գործողությունների արդյունք է, ցավոք Վրաստանում դա ավելի շատ է, քան Հայաստանում, բայց Հայաստանում եւս կա ատելություն, նման ատելություն, ինչը բարեբախտաբար ընդհանուր առմամբ կարծես թե նվազման միտում է կրում, թե Վրաստանում եւ թե Հայաստանում։ Եվ այս վերջի մի քանի տարիների ընթացքում այդ հայատյացության մակարդակը Վրաստանում բավականին նվազել է, Հայաստանում կարծեմ նույնպես։ Նախկինում Ջավախքի շուրջ շատ լարված իրավիճակներ կային։ Ես սիրում եմ ընդհանուր առմամբ խոսել ամեն ինչի մասին բաց եւ արդար։ Մենք չպետք է թաքցնենք, եթե ինչ-որ խնդիրներ կա։ Վերջին շրջանում ընդհանուր առմամբ լարվածությունը նվազել է Ջավախքում։ Ընդհանուր առմամբ լարվածություն ես չեմ էլ տեսնում, մեծ խոչընդոտներ, մեծ խնդիրներ, բնականաբար կան, ամենտեղ էլ կան խնդիրներ, այնպես չէ, որ ամեն ինչ միանգամից շատ լավ դարձավ եւ ամեն ինչ դրախտային է, բայց ընդհանուր առմամբ լարվածությունը նվազել է, հատկապես ազգային հողի վրա լարվածությունը նվազել է, եւ դա եւս կարելի ասել, որ ինչ որ միտեղ Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականության շքանորքն է։ Հիշում ենք, երբ որ Նիկոլ Փաշինյանը հեղափոխությունից հետո առաջինը այցելեց Վրաստան, նա այցելեց նաեւ Ջավախ եւ այն հայտարարությունները, որոնք որ եղան Ջավախում, չափազանց կարևոր էին եւ դրանք աննկատ չանցան, վրաց հասարակությունն էլ սկսեց նկատել եւ տեսնել դրանից բացի Հայաստանի քայլերը դեպի Եվրամիություն մեծ ազդեցություն ունեցան Վրաստանի հասարակության վրա եւ Հայաստանի կողմնորոշման փոփոխությունը այդ առումով եւ Ռուսաստանի ազդեցության թուլացումը վրացական հասարակությունը շատ պոզիտիվ եւ շատ դրական գնահատեց։ Բայց վերադառնանք Կավելաշվիլիի այցին, Կավելաշվիլին նաեւ շնորհակալություն է հայտնել Հայաստանի իշխանություններին, որ Հայաստանը աջակցում է Վրաստանի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Սա չափազանց կարեւոր է, քանի որ վերջին տարիներում Հայաստանը ավելի ընդգծել է սկսել, որը կարևորում է Վրաստանի տարածքային ամբողջականությունը։ Այնպես չէ, որ նախկինում Հայաստանը չէր ճանաչում նախկին իշխանությունները, բայց Հայաստանի այս իշխանությունները հստակ ընդգծում են, որ ճանաչում են Վրաստանի տարածքային ամբողջականությունը, ինչի համար Կավելաշվիլին շնորհակալություն է հայտնում Հայաստանի իշխանություններին։ Գիտենք, Վրաստանի տարածքները փաստացի օկուպացված են, եւ ես էլ իրոք ուրախ եմ, որ այդ հարցը Կավելաշվիլին բարձրաձայնում է եւ այդ հարցի շուրջ շնորհակալություն է հայտնում Հայաստանի իշխանություններին։ Եվ չափազանց կարևոր է նաեւ, որ Կավելաշվիլին կարևորում է եւ ողջունում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության բանակցությունները ավարտվել են խաղաղության պայմանագրի շուրջ եւ Վրաստանը եւս հույս է հայտնում, որ կստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Դա եւս
չափազանց կարևոր է, այս առումով եւս մենք ասելով Հայաստան ենք նկատի, Վրաստանում ապրելով շատ անգամ գիտեք Հայաստանից ենք խոսում ավելի շատ եւ շատ կարեւոր է որ մեր հայացքները ասելով Հայաստանի հայացքները այդ առումով Վրաստանի հետ համընկնում են։ Եվ ինչպես արդեն նշեցի, նաեւ չափազանց կարեւոր է որ կոնկրետ հիշատակում կա ռազմավարական հարաբերությունների եւ կոնկրետ կարծես ցանկություն կա այդ հարաբերությունները խորացնել Վրաստանի հետ։ Հուսանք որ մեզ նման նաեւ Վրաստանում կգտնվեն մարդիկ, ովքեր որ կխոսեն հայ-վրացական հարաբերություններից, հասարակության հետ Վրաստանի բավականին լուրջ աշխատանք է պետք տանել այդ առումով։ Մենք հիմա խոսում ենք մեր հայ հասարակության հետ, փորձում ենք բացատրել թե որքան կարևոր են հայ-վրացական հարաբերությունները, բայց չափազանց կարևոր է որ նույնը տեղի ունենա նաեւ Վրաստանում։ Հակառակ պարագայում ընդհանուր առմամբ մենք մեծ արդյունքների կարող է չհասնենք։ Ճիշտ է, լավ է որ երկրների դիվանագետները, իշխանությունները խորացնում են իրենց հարաբերությունները, բայց չափազանց կարևոր է որ այդ գործին ընդգրկվի, այդ գործին միանան Հայաստանի եւ Վրաստանի հասարակությունները։ Հիմա անդրադառնանք իշխանամերձ տելեգրամյան ալիքների տարածումներին, որոնք որ տարածել են Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները, անկեղծ ասած ցանկություն չեմ ունեցել ուսումնասիրել Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները, բացարձակ ցանկություն էլ չունեմ ուսումնասիրելու, բայց ինձ հետաքրքրեց մեկ բան եւ ես փորձեցի ստուգել, տեսնեմ թե նախկին իշխանության ընդդիմադիր լրատվամիջոցները տարածում են թե չէ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները։ Մի քանի կայք գիտեի, մտա հայտնի հեղինակավոր իրենց կայքերից եւ ճիշտ ասած չտեսա Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները, ինչը կրկին մեկ անգամ եւս ինձ հուշում է այն, որ Հայաստանի իշխանությունները փաստացի ինչ-որ միտեղ նաեւ զբաղվում են Ռոբերտ Քոչարյանի PR-ով, կողքով, դա անընդունելի է։ Ես չեմ հասկանում թե դա ինչերին է պետք, ավելի ճիշտ հասկանում եմ ինչերին է պետք, բայց դա շատ վատ է եւ շատ տխուր է։ Այսինքն հակա PR-ը եւս ինչ-որ միտեղ PR է եւ հաստացի, եթե Հայաստանի իշխանամետ լրատվամիջոցները, տելեգրամյան ալիքները չտարածեն Քոչարյանի հայտարարությունները, երևի թե շատ քչերը տարածեն նրա հայտարարությունները։ Եվ այն կոչերը, որ մենք անում ենք, թե հերիք է հերոսացնեք այդ նախկին հանցագործ ռեժիմի ներկայացուցիչներին եւ պարագալուխներին, իրենք նույնն են շարունակում, ինչը չափազանց վատ է եւ չափազանց տխուր է։ Իմիջայլոց տարբեր մեկնաբանություններ կան մեր ալիքի տակ, ոմանք ասում են հերիք է պաշտպանեց Նիկոլ Փաշինյանին, ոմանք էլ ասում են թե ինչի է քննադատում Նիկոլ Փաշինյանին, եթե նկատել եք դուք սիրելի հայրենակիցներ, իսկ ես հույսով եմ, որ մեր լսարանի մեծամասնությունը adekvat մարդիկ են, ավելի ճիշտ ոչ թե հույսով եմ, այլ համոզված եմ, ու շատ լավ հասկանում եք, որ երբ որ քննադատելու են, քննադատում եմ, երբ որ գովելու են, գովում եմ, փորձում եմ adekvat լինել եւ նույնիսկ քննադատությունների մեջ փորձում եմ նմանվել բամբասողների։ Չափազանց կարևոր է որ մենք կարողանանք լավին լավ ասել եւ վատին վատ։ Չափազանց կարևոր է, թե չէ։ Ես շատ լավ գիտեմ, թե ընդհանուր առմամբ ինչ տրամադրություն ունի հասարակությունը, ինչպես կարելի է PR-ով զբաղվել, ինչպես անել, որպեսզի շատ ավելի մեծ լսարանի ուշադրություն գրավես եւ բոլորին շատ ավելի հաճելի սկսես խոսել։ Ուղղակի այդ ժամանակ մեր վերլուծական աշխատանքը կհավասարվի 0-ի, այսինքն ոչ մի իրական ու ոչ մի օգուտ մենք չենք տալու հասարակությանը։ Եվ դա է պատճառը, որ երբ որ մենք քննադատում ենք օբյեկտիվ, փորձում ենք ամենայն դեպս օբյեկտիվ քննադատել, եւ երբ որ մենք ասում ենք, որ ահա այս մեկ բանն էլ լավ է արվել, այն մյուսն էլ լավ է արվել, դա եւս փորձում ենք անել օբյեկտիվ սիրելի հայրենակիցներ։ Եվ Քոչարյանի հերոսացումը, թեկուզ վարքաբեկման միջոցով հերոսացումը, ես կարծում եմ, որ դա շատ վատ տեղ է տանելու Հայաստանի Հանրապետությանը եւ Հայաստանի իշխանություններին։ Իմիջայլոց այսօր տեղեկություն ստացանք, որ Հայաստանում դատավոր է ձերբակալվել կաշառք տալու կամ ստանալու մեղադրանքով։ Ուղղակի ես հույսով եմ, ծանոթ չեմ այդ դատավորին, ուղղակի ես հույսով եմ, որ սա բավականին լուրջ եւ կարեւոր ազդակ է բոլոր դատավորներին, որպեսզի նրանք իրենց տեղում լինեն, չսկսեն աջակցել հանցավոր նախկին ռեժիմներին
որ եթե մեղադրանք է առաջադրվում, մեկ տերնից ձերբակալում են, մյուս տերնից բաց են թողնում հանցագործներին, այդ դատավորները դրա դիմաց փող ստանալով կամ ինչ-որ խոստումներ կամ ինչ-որ այլ անձնական հարաբերություններ ունենալով։ Հույսով եմ այս ամենը դրա հետ է կապված, եւ եթե դա այդպես է, ես միանշանակ կարող եմ միայն ու միայն ողջունել։ Կրկին նշեմ, որ ես ուրախ չեմ ոչ մեկի ձերբակալման համար, հասկանում եմ, որ դա անձնական տրագեդիա է, ողբերգություն է յուրաքանչյուր մարդու եւ ընտանիքի համար, երբ որ իրենց ընտանիքի անդամն է ձերբակալվում, բայց այստեղ շատ կարևոր բայց կա, եթե իրոք դատավորները կաշառք են տվել եւ ստացել, բնականաբար այստեղ ավելի շատ ստանալու երևի թե մասին է խոսքը, եւ փորձում են արդարացնել հանցագործներին, հասկանում ենք ում մասին է խոսքը կամ ինչ շրջանակների մասին է խոսքը, բնականաբար այդպիսի դատավորները պետք է ձերբակալվեն եւ պատժվեն, որպեսզի դա օրինակ ծառայի մնացած բոլոր դատավորների համար, եւ դա շատ ճիշտ ճանապարհ է, որպեսզի Հայաստանի Հանրապետության մեջ դատական համակարգը վերջեվերջով մաքրվի։ Ահա այստեղ կարծում եմ գովասանքի արժանի էր այդ քայլը, բայց կրկին նշեմ, ես ծանոթ չեմ այդ դատավորին, կոնտեքստին ծանոթ չեմ, ուղղակի ենթադրում եմ, թե ինչի համար կարող է ձերբակալված լինել այդ դատավորը։ Ու նույնիսկ չեմ հիշում, երևի վիզուալով նկարատեսնելով դուք անպայման գրեք սիրելի հայրենակիցներ մեկնաբանության մեջ, հատկապես կիմանան նրանք, ովքեր որ բնակվում են Հայաստանում, մեր հայրենակիցները, կարծես թե այդ դատավորն էր, որը որ դատական գործընթացներ էր իրականացնում Հայաստանի Հանրապետության նախկին իշխանությունների նկատմամբ։ Հիմա անդրադառնանք ռուս-ուկրաինական պատերազմին, Զելենսկին էլ է հայտարարությամբ հանդես եկել, որ ինչու մայիսի 7-ից այլ եկեք հրադադար հաստատենք գոնե առնվազն 30 օրով, բայց Ռուսաստանի Դաշնության իշխանությունները մերժել են եւ Զելենսկին շատ հետաքրքիր հաստարկված հայտարարություններ է անում հստակ Ամերիկայի Միացյալ Նահանգների ուշադրությունը հրավիրելով այն փաստի վրա, որ Ուկրաինան ցանկանում է խաղաղություն, իսկ Վլադիմիր Պուտինը խաղեր է տալիս, փորձում է կրկին մոլորության մեջ գցել Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանություններին։ Իմիջայլոց վերջին օրերին ես արդեն այդ մասին խոսել եմ, բայց դա շարունակվում է նաև հիմա, բավականին լուրջ դիրքորոշման փոփոխություն է նկատվում Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունների մոտ Ուկրաինայի հարցում, այսինքն ավելի ու ավելի շատ են սկսել համոզվել Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունները, որ Ռուսաստանի Դաշնությունը խաղ է անում եւ չի ցանկանում իրականում դադարեցնել պատերազմը։ Նույնիսկ հետաքրքիր հայտարարություններ է արել Դոնալդ Թրամփը Ռուսաստանի մասով, Ռուսաստանի բանակի մասով, որ իրենք այդքան էլ լավ պատրաստված չեն փաստացի։ Այսինքն հստակ ասում է, որ դուք այդքան մեծ ահռելի բանակ ունենալով, թվային գերազանցություն ունենալով, այնուամենայնիվ չեք կարողացել հասնել Ուկրաինայում նպատակների։ Եվ դա է փաստացի իրականությունը ու հետաքրքիր է, որ արդեն Դոնալդ Թրամփը սկսել է խոստովանել այդ իրականությունը, բայց նույն ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգներից հստակ նշում են մեկ բան, որ այդ պատերազմը պետք է ավարտվի եւ շատ շուտ ավարտվի, քանի որ այն եթե շատ երկարի, միևնույն է հաղթողներ չեն լինի, շատ ավելի վատ հետևանքներ կլինեն Ուկրաինայի եւ ոչ միայն Ուկրաինայի, այլ նաեւ Ռուսաստանի Դաշնության համար։ Եվ հիմա արդեն այդ երկրորդական պատժամիջոցներով են սպառնում, հստակ էներգետիկ համակարգին հարված հասցնելով են սպառնում, հարված չեմ ասում ուղիղ ռումբերով, այլ գազ, նավթ գնողներին են սպառնում, այսինքն այդ երկրների շարքում կարող է հայտնվել նաեւ Հայաստանը, կարող է չէ միանշանակ կհայտնվի, եթե այդ պատժամիջոցները մտցվեն, բայց դա շատ մեծ հետևանքներ կառաջացնի Ռուսաստանի համար, նույնիսկ սենատորներն արդեն կոչ անում, որպեսզի այդպիսի պատժամիջոցներ մտցվեն Ռուսաստանի Դաշնության համար եւ Ռուսաստանի տնտեսությունը ուղարկեն քարեդար։ Հիմա մի քանի խոսքով անդրադառնանք, թե ինչ տեղի ունեցավ երեք Եվրոպայում, հաստատի Իսպանիայում, Պորտուգալիայում եւ Ֆրանսիայում massայական էլեկտրականության անջատումներ տեղի ունեցան, ամենաողբերգական իրավիճակը Իսպանիայում էր, ասում են դա ինչ որ բնական երևույթ է, շատ
հազվադեպ առաջացող բնական ինչ-որ երևույթ է եղել պատճառը, որպեսզի Ֆրանսիան, Իսպանիան եւ Պորտուգալիան միաժամանակ հոսանքազրկվեն, ժամեր պահանջվեց, որպեսզի ինչ-որ չափով էլեկտրամատակարարությունը վերականգնվի, բայց որոշ դեպքերում մինչև այսօր որոշ տեղեր նոր է վերականգնվում էլեկտրականությունը։ Փորձում են բացառել ամենայն դեպս հայտարարությունների մակարդակով, հետաքննություններ է ընթանում, փորձում են բացառել Ռուսաստանի մասնակցությունը, դիվերսիայի մասնակցությունը, բայց ամեն ինչ չափազանց տարօրինակ է։ Ինչպիսի այդպիսի հազվագյուտ բնական երևույթ պետք է տեղի ունենար, անհասկանալի։ Այն էլ նորմալ չեն կարող գիտնականները բացատրել, ինչ որ բաներ խոսում են, բայց հասկանում ես, որ ընդհանուր առմամբ տրամաբանական չէ իրենց հայտարարությունները եւ խոսածները, որ այդպիսի մասշտաբային էլեկտրականության անջատումներ տեղի ունենա, եւ իրենք էլ համոզված չեն, թե ինչ է եղել, բայց նույն ժամանակ շտապում են բացառել Ռուսաստանի մասնակցությունը, դիվերսիայի մասնակցությունը։ Սակայն կատարվածը մեզ հստակ հուշում է, որ այդ ամենի մեջ իրոք կարող է ներգրավված լինել Ռուսաստանը եւ Ռուսաստանը կարող էր դիվերսիա իրականացնել, ինչ որ զենք օգտագործեր, հնարավոր է նաեւ հակերային հարձակում, բայց չեմ կարծում, որ միայն հակերային հարձակում, այս տարբեր մեթոդներ կարելի էր օգտագործել, որպեսզի Եվրոպան հոսանքազրկվի։ Ես կարծում եմ, որ շատ լավ էլ տեղյակ են Ֆրանսիայի, Իսպանիայի, Պորտուգալիայի իշխանությունները, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Մենք գիտենք, թե ինչպես էին մալուխները կտրում Բալթիկ ծովում եւ ինտերնետի համար լուրջ խնդիրներ էին ստեղծում տարբեր երկրների համար, հոսանքազրկումը շատ ավելի մեծ մասշտաբային գործ է եւ ոչ միայն հոսանքը, այլ նաեւ հոսանքի հետ մեկտեղ հեռախոսներն էին անջատվել, այսինքն ընդհանուր կապի անջատումներ կային։ Եվ եթե սա դիվերսիա է, սա չափազանց լուրջ, շատ մեծ լուրջ դիվերսիա էր ընդդեմ Եվրոպայի, եւ դա մեզ հուշում է, որ այս ամենին կարող է նաեւ ապագայում հետևեն ավելի մեծ, ավելի մասշտաբային դիվերսիաներ եւ իրավիճակը իրոք պատերազմական է, Եվրոպայի եւ Ռուսաստանի միջեւ պատերազմական է։ Ճիշտ է, մարտական գործողություններ չեն ընթանում Եվրոպայի եւ Ռուսաստանի միջեւ, բայց այս փուլում, այս իրավիճակում մենք փաստացի տեսնում ենք այդպիսի լարված իրավիճակներ եւ դա է հուշում մեզ այն, որ կարող էր դրա հետևում կանգնած լինել Ռուսաստանը։ Այսպիսի բարդ եւ ծանր իրավիճակ է նաեւ էներգետիկ համակարգի շուրջ, որ չեն կարող բացատրել, թե ինչպես են եւ ովքեր են կամ ինչի պատճառով է դա տեղի ունեցել։ Ինչ վերաբերվում է Պակիստանի եւ Հնդկաստանի միջեւ այդ լարվածությանը, այդ լարվածությունը այս պահի դրությամբ չի նվազում, կարող եմ ավելացնել, որ երեք Պակիստանի պաշտպանության նախարարությունը հայտարարությամբ էր հանդես եկել, ավելի ճիշտ պաշտպանության նախարարը հարցազրույցի մեջ ասել էր, որ օրերի հարց է, որ պատերազմը սկսվի Պակիստանի եւ Հնդկաստանի միջեւ, հետո հետեր կանգնել խոսքերից մի փոքր ուշ ասել էր, որ սխալ է արտահայտվել կամ սխալ են իրեն հասկացել կամ սխալ են մեջ բերել իր խոսքերը, բայց փաստը մնում է փաստ, որ տեղային մարտեր այնուամենայնիվ կան Հնդկաստանի եւ Պակիստանի միջեւ, երկու կողմերից բավականին լուրջ մոբիլիզացիա է իրականացվում, պակիստանյան կողմը բարձր հայրենասիրական երաժշտություն է միացրել սահմանի վրա Հնդկաստանի հետ, զինտեխնիկա է մոտեցրել եւ այլն եւ այդպես շարունակ, տարբեր ձևերով Հնդկաստանն էլ է հասկացնում, որ պատրաստ է բախման եւ այդ ֆոնին մենք ստացանք տեղեկություններ, որ Թուրքիան զենք զինամթերք է տրամադրում Պակիստանին, իր անվերապահ աջակցությունն է հայտնում Թուրքիան Պակիստանին, այդ չեմ կարծում, որ Թուրքիան էլ եթե միացնենք Պակիստանին, Հնդկաստանի դեմ կարողանան ինչ-որ մի բան անել, չնայած որ Եվրոպայում ամենամեծ բանակը ունի Թուրքիան, գիտենք, ՆԱՏՕ-ում շատ մեծ տեղ է զբաղեցնում ռազմական իմաստով, բայց գիտենք, թե որքան վերջին տարիներս հաջող ձևով զինվել է Հնդկաստանը, 1 միլիարդից ավել բնակչություն ունի Հնդկաստանը, այսինքն Թուրքիան ինչով պետք է օգնի։ Կարող ինչ-որ ռումբեր ուղարկեն, բայրակթարներ ուղարկեն, բայց մեծ հաշվով դա եմ կարծում, որ լուրջ բան է փոխելու, եթե նման պատերազմ տեղի ունենա Հնդկաստանի եւ Չինաստանի միջեւ, եթե ատոմային զենք էլ կիրառվի, դա արդեն ուղղակի կատաստրոֆա է, բայց ինչի համար եմ այս ամենը ասում, հարցը այն է, որ այդ սրացման ընթացքում տեղեկություններ ստացվեցին, որ Հնդկաստանը պատրաստ է Հայաստանին բալիստիկ հրթիռներ մատակարարել,
շատ կարևոր բալեստիկ հրթիռներ, որոնք որ ինչ-որ չափով նման են կամ մոտ են ռուսական Իսկանդերներին, միանգամից մի անցկացրեք, քանի որ Իսկանդերները չէին աշխատում Հայաստանում եւ հասկանում ենք թե ինչու, հնարավոր է նախ տեխնիկական առումով ավելի վատն են, ես ռազմական փորձագետ չեմ, բայց ամենայն հավանականությամբ եւ դա այդպես էլ կա, պատճառը այն էր, որ Ռուսաստանի Դաշնությունը GPS համակարգերը չէր տրամադրում, որպեսզի Հայաստանը կարողանար այդ զենքը օգտագործել պատերազմի ժամանակ։ Եվ ինչ էլ որ օգտագործեցին, անիմաստ տեղը օգտագործվեց եւ դրա համար ոչ մի արդյունք չունեցանք մենք այդ Իսկանդերներից։ Իսկ եթե մենք արդեն ունենանք հնդկական բալեստիկ հրթիռներ, դա բավականին լուրջ զսպամ մեխանիզմ կարող է դառնալ Ադրբեջանի դեմ եւ դա չափազանց կարեւոր է մեզ համար։ Եվ ահա այս լարված իրավիճակում մենք պետք է փորձենք օգտվել, մենք պետք է օգնենք Հնդկաստանին, որպեսզի Հնդկաստանը ավելի լավ տեսնի Թուրքիայի եւ Ադրբեջանի դերը այս լարվածության մեջ եւ մենք էլ պետք է փորձենք օգնել Հնդկաստանին։ Ես կարծում եմ եւ հույսով եմ, որ պատերազմի մա չի տեղի ունենա Հնդկաստանի եւ Պակիստանի միջև, բայց մենք այս ստեղծված իրավիճակից կարող ենք եւ պետք է ու պարտավոր ենք օգտվել, որպեսզի բարձրացնենք մեր պաշտպանունակությունը տարածաշրջանում։ Հիմնականում այսքանը սիրելի հայրենակիցներ, կրկին հիշեցնեմ լայքերի համար, բաժանորդագրվեք, եթե մինչև հիմա չեք բաժանորդագրվել մեր ալիքին, հաջողություն եմ ցանկանում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։